Անվտանգության գոտիներն անհրաժեշտ են մարդու կյանքն ու առողջությունը պահպանելու համար։ Հաճախ են եղել դեպքեր, երբ ամրագոտին փրկել է մարդու կյանքը։ Եվ քանի որ մարդիկ չեն գնահատում իրենց կյանքն ու առողջությունը, պետությունն է հոգտարել այդ մասին։ Համաձայն վարչական իրավախախտումների մասին Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 123-րդ հոդվածի օրենքով նախատեսված դեպքերում տրանսպորտային միջոցի անվտանգության գոտիները չամրակապած կամ սաղավարտը չկոչկած վիճակում կամ առանց սաղավարտի տրանսպորտային միջոցներ վարելը, ինչպես նաև անվտանգության գոտիները չամրակապած կամ սաղավարտը չկոչկած կամ առանց սաղավարտի ուղևոր փոխադրելը առաջացնում է տուգանքի նշանակում 5000 դրամի չափով։